Նախ շնորհակալ եմ մեր ընդդիմադիր գործընկերներին հստակ, սուր եւ հետաքրքիր մտքեր արտահայտելու համար միշտ ակնկալում եմ ձեզանից նմանատիպ դիտարկումներ, թեկուզ ինչ որ մտորումներ, մտահոգություններ, որովհետեւ սա մշտապես սթափության մեջ է պահում գործող քաղաքային իշխանությանը եւ մշտապես պարտադրում է թե քաղաքապետին, թե քաղաքային իշխանություններին ավելի ուշադիր լինել, ավելի զգոն լինել, միշտ քննարկել խնդիրներին հրատապ լուծումներ տալ։ Բայց նաեւ ուզում եմ ասել, որ օբյեկտիվությունը շատ կարեւոր մի գործոն է, որը երբեք չի կարելի կորցնել, որպեսզի ընդհանուր բոլորս միասին, քանի որ ավականին դա ոչ միայն իշխող կամ ընդդիմադիր, ֆրակցիաներն են, այլ ավականին դա ընդհանուր մի մարմին է, որին ձայն է տվել մեր բնակիչները, մեր երևանցիները, եւ երբևիցե ավականին իրավունք չունի ընդհանուր առմամբ շեղվել ճիշտ ուղուց, իսկ օբյեկտիվությունից շեղվել եւ մտնել սուբյեկտիվության դաշտ, դա ճիշտ չէ քաղաքի նկատմամբ, ճիշտ չէ մեր երևանցիների նկատմամբ։ Օբյեկտիվությունը հետեւյալն է։ Այո, եթե մենք շատ հստակ նայում ենք եւ կոնկրետացնում ենք, ասում ենք կորոնավիրուս պատերազմ բոլորը դրանից չի։ Կներեք, ես պետք է փաստեմ, որ անգամ ամենամեծ տնտեսությունները, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանի Դաշնությունը, Եվրոմիությունը մի այնպիսի իրավիճակում են հայտնվել, որը չի եղել տասնամյակներ, եթե ոչ հարյուրամյակներ։ Այսինքն տնտեսությունը այնպիսի անկում է ապրել Չինաստանի Հանրապետությունը։ Իրենք այս պահին լուծումներ են ման գալիս եւ դեռ լուծումներ չկան եւ չեն գտնվել եւ տնտեսությունները բոլոր այդ իմ նշած մեծագույն տնտեսություններում, խոշոր պետություններում ավոր անկման մեջ են։ Խոսենք Հայաստանի Հանրապետության մասին եւ մասնավորապես Երևան քաղաքի մասին։ Ինչ է կորոնավիրուսը։ Սկսենք կորոնավիրուսից։ Կորոնավիրուսը դա սահմանափակումներ են։ Եվ բնականաբար ես կա հիմա մի քանի, ինձ այդպես ուղարկեցին 300 միլիոնի միայն անցումների տենդերներ էր դրված։ Չեն եկել, չեն մասնակցել։ Ինչու՞, որովհետև պարզ է։ Մարդը հասկանում է, որ գա մասնակցի հաղթի, այս սահմանափակումների վիճակում չի կարողանալու կատարել աշխատանքները եւ բնականաբար ընկնելու է սև ցուցակ։ Եվ ոչ մի իրեն հարգող ընկերություն երբևիցե չի ուզում ընկնել սև ցուցակ, որովհետև բոլորը անընդհատ հույս էին փայփայում, որ այս վիճակը կանցնի եւ թեկուզ գոնե տարվա երկրորդ կեսից իրենք կսկսեն աշխատել։ Ապա ինչու առաջին կեսին ընկնել սև ցուցակ եւ չշարունակել աշխատանքը։ Եթե նայենք կոնկրետ այդ մրցույթին, կասես, բայց ինչ կապ ունի կորոնավիրուսը անցման հետ։ Դե ֆակտո ոչինչ։ Ինչի չի կայացել, ճիշտ չէ կազմակերպել, կներեք, շատ պարզ եւ բնական պատճառահետևանքային կապ է, որովհետեւ մարդիկ հաշվարկում են ինչ կարող են անել, ինչ չեն կարող անել, եւ գնալով անընդհատ խստանում էր, եւ ես ձեզ ասեմ, եթե մենք հիմա նայենք եվրոպական քաղաքներին, այսօր շատ եւ շատ քաղաքներում, անգամ երկրներում, քաղաքից քաղաք տեղափոխվելն է արգելափակված այս պահին, մարզից մարզ եւ այնտեղ նորից անկում է ապրում այս ամեն ինչը։ Եվ այս նույն խնդիրները, ինչը մենք ունենք, ունեն բոլոր լավագույն, այսպես ասեմ, քաղաքները։ Այնուհետև, եթե դրանով սահմանափակվեր 2020 թվականը, մենք Աստծուն շատ շնորհակալ կլինեինք, որովհետև եկավ երկրորդ արհավիրքը, որը ընդհանրապես կարելի ասել ջնջեց մեր բոլորի պլանները, հույսերը եւ ամեն ինչ։ Եվ այդ պարագայում ինչ կապ ունի կատարողականը դրա հետ, շատ ուղիղ։ Նախ սկսենք նրանից, որ այո, մարդկային ռեսուրսը բոլոր ընկերություններում, բոլոր շինարարական ընկերություններում մարդկային ռեսուրսը ուղղվեց դեպի մոբ։ Բոլոր ընկերություններում շինարարական տեխնիկան ուղղվեց դեպի ռազմաճակատ։ Այսինքն բացարձակ կանգնեցին բոլոր աշխատանքները։ Եվ այս պարագայում ասել դե ամեն ինչը չի կարելի գցել կորոնավիրուսի եւ պատերազմի վրա, ոչ մեկ ոչ մի բանի վրա չի ուզում ոչ մի բան գցել։
Մենք ուղղակի արձանագրում ենք եղելությունը։ Արձանագրում ենք այն, ինչ եղել է, եւ բացատրում ենք ինչից հետո է եղել։ Եվ ցավոք սրտի այո այս վիճակը ունենք եւ կներեք դե ֆակտո արված աշխատանք այո ճիշտ է այդ մենակ այդ 2-3 կետը որ ասում եք տեղափոխվել է 21 թվական բայց դե ֆակտո այդ աշխատանքները կատարվել են վերելակները տեղադրվել են ավտոբուսները եկել են դե ֆակտո այդ աշխատանքները կատարվել են Երևանցին դա տեսել է եւս 70 քանի տոկոս 74% կատարողականը այդ իրավիճակում համարում եմ լավ ցուցանիշ ասեմ ավելին Նաև հավաքագրումն եմ մեր այդ տարվա համարում լավ ցուցան 91% հավաքագրում իշնորհիվ մեր քաղաքապետերի իշնորհիվ նաև քաղաքապետարանի բոլոր աշխատակիցների քաղաքապետարանների դա հսկայական ծավալի աշխատանք է եղել որ այդ վիճակում գտնվող ամբողջ տարի կորոնավիրուսի եւ այնուհետև տարավերջ պատերազմական վիճակում գտնվող երկրի մայրաքաղաքում բնակչությունը նաև շնորհակալ եմ բնակչությանը երևանցիներին որոնք չեն դադարել վճարումներ անելով հասկանալով որ այդ վճարումները պետք է քաղաքին որպեսզի քաղաքը կարողանա վերականգնվի եւ մտնի իր բնականon հունի մեջ այո կատարողականն է այդ ամենի հետ շատ մեծ կապ ունի իսկ այդ որ ասում եք այս տակադան մյուսը եւ այլն հարգելիներս ես ուզում եմ հիշեցնել ձեզ որ անցած տարի մեր քաղաքային կանոն զարգացման ներդրումային ծրագրը որը մենք ենք անում քաղաքն է անում քաղաքային իշխանություններն են իրականացնում 71% ենք ունեցել գրեթե ամենամեծ տոկոսը ամբողջ պետությունով եւ արվել է եւ չի կանգ առել եւ այդ աշխատանքները չեն կանգ առել կամուրջի շինարարությունը որը պետք է լինի եւ այս տարվա կեսին մենք կտեսնենք արդյունքները եւ երևանցիները կվայելեն այդ ամեն ինչը այո դա էլ է ազդել կներեք իսպանական ընկերությունը ամիսներով չէր կարողանում բերել իր այդ թե աշխատողներին թե տեխնիկան թե նյութերը որոնք Հայաստանում գոյություն չունեն այդ կամուրջը կառուցելու համար Եթե ուղիղ հարցեք ինչ կապ ունի կամուրջը կորոնավիրուսի հետ ոչ մի կամուրջը չի կարող վարակվել կորոնավիրուս բայց մարդիկ ովքեր դա պետք է անեն եւ այդ մատերիալը որը պետք է բերվի այո սահմանափակումների պատճառով եւ մարդկանց ռեսուրսի պակասի պատճառով չեն կարողանում դա անել եւ այդպես կապվում է եւ նորից եմ ասում դա չի նշանակում որ 100%-ով բոլոր խնդիրները եղել են կորոնավիրուսից եւ ցավոք սրտի նաեւ պատերազմից բայց սա շատ մեծագույն դեր է խաղացել այդ ամեն ինչում նաեւ ուզում եմ մի քանի անգամ նշեց որ դե աշխատավարձները տրվել է դրա հաշվին կատարողականը ուրեմն ուզում եմ ասել որ քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմը մեր քաղաքապետարանների ամբողջ աշխատակազմը տիտանական աշխատանք են կատարել ամբողջ տարի կորոնավիրուսային վարակի դեմ պայքարի մեջ չկար այնտեղ գիտեք ես այս վարչությունից եմ ես մեր առևտրի վարչությունն է մեր չգիտեմ բարեկարգման վարչությունն է մենք առողջապահական վարչությունը չենք կապ չուներ բոլորը լծված էին այդ աշխատանքին մենք ստեղծել էինք խմբեր որոնք ոստիկանության հետ համատեղ պատրուլ էին անում մեր ամբողջ քաղաքը մտնում էին բնակարաններ խնդրում օգնում տանում հիվանդանոցներ մարդկանց հիվանդանոցներից տեղափոխում այսինքն արվել է ամեն ինչ մարդիկ անկախ իրենց մասնագիտությունից անկախ իրենց այն մասնագիտական գիտելիքներից որոնց համար իրենք վճարվում են արել են ամեն ինչ ինչը հնարավոր է իսկ պատերազմի ընթացքում դա ուղղակի աննկարագրելի է ուղղակի աննկարագրելի եւ ես շատ շնորհակալ եմ բոլորիդ շատ շնորհակալ եմ նաեւ ընկալման համար որ այդ իրավիճակում 6 ամիս եւ արդեն քանի ամիս է այս տարի բայց արդեն կոնկրետ 6 ամիս պայքարավճար չեն ստացել եւ աշխատել են ամեն ինչ առանց ինչ որ հավելյալ գումարների որը իմիջիալոց բոլոր այլ կազմակերպությունները ստացել են եւ այդ ընկալումը եղել է մարդիկ դա արել են որովհետեւ ամեն մեկը հասկացել է որ այս ծանր իրավիճակում պետության քաղաքի դա իրենց պարտականությունն է էլ եթե հիմա չէ ապա ինչու են իրենք դարել համայնքային ծառայող հենց համայնքային ծառայող երբ որ դու գնում ես այդ աշխատանքի դու պետք է հասկանաս որ դու մի կողմ ես դնում ամեն ինչ քո անձնականը քո ընտանիքը եւ քո առաջին պարտականությունը ամենածանր պահերին լինել քաղաքի կողքին պետության կողքին դժվար կայության մեջ հայտնված մարդկանց կողքին թողնելով ընտանիքը անձնական հոգսերը եւ այլն ես շատ շնորհակալ եմ բոլորից ես ուղղակի ուզեցի
օգտագործելով այս հնարավորությունը եւս մեկ անգամ այդ շնորհակալությունը հայտնել, ասել, որ քաղաքապետարանը աշխատել է շատ, աշխատել է գերծանրաբեռնված, այսինքն կատարողականը, որ մենք թվերով տեսնում ենք, իհարկե կատարողականի մեջ չի գրվել, որ մարդիկ փողոցներով ման էին գալու, օգնում էին, այս են անում են, դա կատարողականի մեջ ոչ մի բան չես կարող, անգամ չես էլ կարող, օրենքով էլ չկա այդպիսի կետ, որ գրես։ Բայց այդ մարդիկ այդ ամեն ինչը այլն եւ դա պետք է գնահատել։ Իրենց զբաղվածությունը եղել է ոչ թե 100%, այլ կարելի է ասել 200% եւ 300%։ Դա անձնակազմի մասով։ Իսկ թվերի մասով եւ ընկերությունների մասով, որոնք չեն մասնակցել, որոնք չեն եկել կամ եկել են մասնակցել են եւ ուղղակի չեն կարողացել անել իրենց աշխատանքները, կարծում ես արդեն անդրադարձա եւ եւս մեկ անգամ կարիք չկա դրա մասին հիշեցնելու։ Այո, շատ ընկերություններ նաեւ ուղղակի կներեք, որ այսպես եմ ասում, քաշվել են, այսինքն իրենք ունեն հաղթած տենդերներ եւ ուղղակի չկարողացան իրականացնել թե մարդկային ռեսուրսի, թե դրսից ներկրվող այդ մատերիալների հետ թե շինարարական թե այլ գործունեության նույն, չգիտեմ, բժշկական սարքավորումների այս ամենը մեծագույն խոչընդոտ է հանդիսացել պրոցեսներին։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ մեր ընդդիմադիր գործընկերներին այնուամենայնիվ արձանագրելու խնդիրները, բայց ես կոչ եմ անում բոլորիս մնալ օբյեկտիվության սահմաններում։ Շատ շնորհակալ եմ